ուղղեմ համա կատարին, որ մի քիչ տքացավ, մանես ցին թե բաժանավ ախպեր, մտկովս հենց նոր մի բան անցկացավ, իր արդենը մեն կարիքի ծարից, քերը խին են կամել հրսանիք, մի սուրո ոգմի խալ, խաղմաղալ, ամեր, ամեր ձակ, կավոր ուսանիք, մեր կնանիքը քորդ ինքեն է, հարազատնի է, խու էլով լինչեք, ասում է մեկուց, քանիստի ես, բերեք ձորմը մի լավ կեպարեք, վեկենանք, սիրում, ծեքլահանա, սուսուպուս, գնանք ձորի ախպիրը, հետներուս մի լավ թողնի վերքունեք, առարմել հրեն շտոպնին լիկը, խրոված կանենք, մի փոր հաց կուտենք, իրար մոտիկից կծանոթանա, ոչով գինի ոչ մեր գխին ինչ կգա, ինել է, ես իմ, եպ իրար դաստկանք, սա թե դրուստ որ լապ անես ասում, գնալը գնանք, ես համազայն եմ, ուտեմ, կխմեմ, կենացել կասեմ, համա ես թոքլի կարար չեմ մորդեմ, Ninai, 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 ha, ninai, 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 ha, ninai, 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 ha, ninai, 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 Hey, man, I'm sorry.